Ահա։ Ոտքներս բարի լինի։ Էս հլա շինարարության ընթացքի մեջ եք։ Պարոն վարչապետ, ես ձեզի ասեմ, այս բնակարանը դուք եք նվիրել ինձ։ Այսինքն կառավարությունը։ Գոհ եք, թե դժգոհ եք։ Ես որ այն որ Հայաստանի Հանրապետության կապույտ անձնագիրը ունեմ, արդեն գոհ եմ, ճիշտ եմ ասում։ Ինձի ամեն ինչ տվել են։ Լավ։ Ես 2000 Ամուսնացած եք, ընտանիք ունեք։ Ոչ մի կերպ։ Դե արդեն ժամանակն է։ Հիմա ես, եթե թույլ տաք, Ինչ կոչում ունեք։ Ես 4 պոստի պատասխանատու եմ։ Սպա եք։ Ճիշտ այդպես։ Ինչ կոչում ունեք։ Ավագ լեյտենանտ։ Բայց գիտեք ինչ կա, ներողություն եմ խնդրում։ Ես այն ամեն ինչից գոհ ու շնորհակալ եմ, որ դուք խաղաղություն եք բերում, որտեղ պատերազմը լավ բան չի։ Ասես որ անկեղծ խոսում եմ, ոչինչ, չէ։ Հա, իհարկե, իհարկե։ Որտեղ դուք իմ գերագույն գլխավոր հրամանատարն եք, ես մի քիչ կարող է բաներ կա։ Շատ լավ։ Ինձ ճիշտ հասկացեք։ Էսի դուք եք տվել ինձ։ Ուրախ եմ։ Տերն էլ ընդ է։ Ուրախ եմ։ Ես ձեզանից շատ շնորհակալ եմ։ Ես Միքայել Արամի Խաչատրյանն եմ։ Ուրախ եմ, եղբայր։ Իմ հերս էլ է 2016 թվին զոհվել է։ Ես ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը ու ես ուզում եմ խաղաղություն, որտեղ պատերազմը լավ բան չի։ Երբ որ դու ֆիզիկապես լինում ես պատերազմի մեջ, ես քու ցավը տանեմ, հակառակ պատկեր չկա։ Ես Շատ լավ, բայց նաև մեր խնդիրն է, որ մեր բանակը հնարավորինս ամենաբարձր մակարդակի պաշտպանունակություն ունենա, որպեսզի նաև մեր երկիրը, մեր պետությունը հնարավոր ագրեսիայի համար գայթակղիչ չլինի։ Եվ հույս ունեմ դուք իմիջիայլոց տեսնում եք, նկատելի է ծառայողների համար բանակի բարեփոխումները, սպառազինության։ Եթե թույլ տաք, եթե թույլ տաք, մի հատ գաղտնի բաներ ցույց չտաս։ Ես այդ իրավունքը չունեմ։ Չէ, եթեր է, եթե սկի չեմ էլի մանում։ Էսի ես եմ, որ ճանապարհը բացվել է, երեկ շավաշոր եկել եմ, հասել եմ ստե 38 Հələ մի հատ էս նկարը, երեկ Մեղրիում, որ ասում էր ձուն նստածա ճանապարհները չեն բացում։ Հələ մի հատ նայեք ճանապարհը ոնց է բացում։ Ոնց չեն բացում։ Երեկ Մեղրիում մի զինվորական, այսինքն իմիջիայլոց հետո պարզվեց, որ ինքը արդեն վաղուց զորացրված է, ասում էր ճանապարհները ձուն նստած չեն բացում։ Հələ տեսեք ոնց է ակնհայտորեն տրակտոր։ Շատ լավ, այդքան չբան չանենք։ Ակնհայտորեն բանի տեխնիկայի բացած ճանապարհ է, էլի, էս էլ նրա մասին ճանապարհները բացում են, թե չեն բացում։ Շատ լավ։ Թույլ եք տալի մի հատ բան ասեմ։ Ես ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Պատվով ծառայես, պատվով։ Մենակ մի բան եմ խնդրում ձեզանից։ Այդ խաղաղությունը բերեք։ Ճիշտ եմ։ Եկել է, բերած է, հիմա պետքա տեր կանգնել խաղաղության։ Լավ եղեք, շնորհակալ եմ շատ։